Բարի օր, եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով մեկնում է Մոսկվա, որտեղ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ընթացքում քննարկվելու են երկկողմ հարաբերություններին առնչվող խնդիրներ, այդ թվում գազի սակագնի հնարավոր թանկացման հարցը։ Օրերս խոսելով գազի թանկացման հնարավորության մասին, Փաշինյանն ասել էր, թե նման տեղեկություն չունի, հույս հայտնելով, որ այդ խնդրի շուրջ բանակցությունները հաջող արդյունք կունենան։ Հիշեցնենք, հայ-ռուսական գազային պայմանագիրը ստորագրվել էր 2013-ին, որի շրջանակներում գազի գինը պետք է անփոփոխ մնար առնվազն 5 տարի։ Իդեպ, հենց այդ պայմանագրի շրջանակներում Հայաստանը Գազպրոմի զիջեց հայ-ռուս գազարտում ունեցած իր վերջին 20% բաժնետոմսերը 155 միլիոն դոլարի պարտքի դիմաց։ Այսօր ցերեկը Կրեմլում նախատեսված են Ռուսաստանի և Հայաստանի ղեկավարներ Վլադիմիր Պուտինի և Նիկոլ Փաշինյանի բանակցությունները։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը Մոսկվայի ժամանելու կարճ աշխատանքային այցով։ Կրեմլի պաշտոնական կայքում նշված է, որ Փաշինյանն ու Պուտինը քննարկելու են երկկողմ հարաբերությունների առանցքային հարցերը և Եվրասիական տարածաշրջանում ինտեգրացիոն կազմակերպություններում երկու երկրների փոխգործակցությունը։ Հարցերից մեկը, որ Փաշինյանն ու Պուտինը ամենայն հավանականությամբ կքննարկեն ՀԱՊ գլխավոր քարտուղարի հարցն է, Բելարուսի ներկայացուցիչ Ալեքսանդր Զյասն արդեն հասցրել է առանձին հանդիպումներ ունենալ ՀԱՊ կանդամ երկրների ղեկավարների հետ, այդ թվում նաև Պուտինի հետ։ Ռուսական կողմը Պուտինի Զյաս հանդիպումից հաղորդագրություն չէր տարածել։ Եզավիսիմայա գազետան երեկ գրել էր, թե ամենայն հավանականությամբ Պուտինին կհաջողվի համոզել Փաշինյանին ընդունել Զյասի թեկնածությունը, ընդունել, որ Հայաստանի ներկայացուցիչ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին հետ կանչելուց հետո ՀԱՊ գործադիր մարմնի ղեկավարի պաշտոնը ռոտացիա կարգով կանցնի Բելարուսին, ոչ թե 2020 թվականին, այլ արդեն եկող տարուց։ Նույն Եզավիսիմայա գազետան գրել է նաև Պուտին Փաշինյան հանդիպման օրակարգում է նաև գազի հնարավոր թանկացման հարցը։ Հիշեցնեմ, որ էներգակիրների հետ կապված վերջին շրջանում Ռուսաստանը կոչ դիրքորոշում է որդեգրել նաև իր ամենամտերիմ դաշնակից Բելարուսի հետ բանակցությունների։ Պուտինն ու Փաշինյանը հավանաբար կքննարկեն նաև Ղարաբաղյան խնդիրը, սա ավանդական հարց է երկու երկրների ղեկավարների հանդիպումների օրակարգում։ Վերջին անգամ հիշեցնեմ, Պուտինն ու Փաշինյանը հանդիպել են դեկտեմբերի 6-ին Սանկտպետերբուրգում, որտեղ հավաքվել են հետ խորհրդային երկրների ղեկավարները։ Հիշեցնեմ, Փաշինյանը Սանկտպետերբուրգում նաև կարճ զրույց էր ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Եվ վերջում Ռուսաստանի նախագահը մինչ օրս չի շնորհավորել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար և իմ քայլը Դաշինքի ղեկավար Նիկոլ Փաշինյանին դեկտեմբերի 9-ին կայացած խորհրդարանական ընտրություններին տարած տպավորիչ հաղթանակի կապակցությամբ։ Փաշինյանն այսօր առավոտյան Facebook-յան իր էջում գրառում է կատարել, տեղեկացնելով, որ հուլիսին իր կառավարության իրականացրած օրենսդրական փոփոխությունների արդյունքում Հայաստանի բանկերն ավելի քան 7 միլիարդ դրամի տույժ տուգանքներ են ներել շուրջ 15,000 վարկառուի համար։ Վերանայվել է շուրջ 124,000 հաճախորդի վարկային պատմություն, այս գործընթացը շարունակական է, անհուսալի վարկեր ունեցող քաղաքացիները պետք է այցելեն իրենց վարկավորված բանկերին տույժ տուգանքների գծով համաձայնության գալու համար, Facebook-յան իր էջում գրել է Նիկոլ Փաշինյանը։ Կառավարությունն իրենից կախված ամեն ինչ անելու է խոսքի ազատությունը, մամուլի ազատությունը պաշտպանելու և զարգացնելու համար, լրատվամիջոցների հետ հանդիպմանը երեկ վստահեցրել է վարչապետի պաշտոնակատարը։ Նիկոլ Փաշինյանը շեշտել է, թե այսօր ամենամեծ մարտահրավեր ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում այսպես կոչված ֆեյք նյուզ ինստիտուտի գոյացման պայմաններում ճշմարտությունը ոչ ճշմարտությունից տարբերելն է։ Լրատվամիջոցների դերը Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության գործում չափազանց մեծ էր և իսկապես մամուլը կարողացավ կատարել այդ դերակատարումը և դառնալ վստահելի աղբյուր Հայաստանի քաղաքացիների համար, Սփյուռքի մեր հայրենակիցների համար տեղեկանալու, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Երրորդ Հանրապետության պատմության մեջ մամուլը երբեք ավելի ազատ չի եղել, քան այսօր, և ուզում եմ մեկնաբանել, թե ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ կառավարությունը չի միջամտում և չի ձգտում միջամտել լրատվամիջոցների աշխատանքին, գուցե իներցիա կա, որ
իշխանությունը այնպիսին է, ինչպիսին եղել է եւ այդպիսին շարունակելու է մնալ։ Ոմանք փորձում են դա ապացուցել, ոմանք իմ կարծիքով ուղղակի իներցիայով անցնում են այդպես, ինչ ես համոզված եմ ժամանակի ընթացքում կշտկվի։ Իհարկե ինչ որ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, որոշակի շոկ է նաև մամուլի համար, որովհետև լրատվամիջոցները մենք բոլորը սովորել ենք աշխատել մի պայմաններում, մի տրամաբանության մեջ, եւ ըստ էության շատերն էին տրամադրվել, որ դեռ շատ երկար ու երկար տարիներ այդ տրամաբանության մեջ են աշխատելու եւ այդ պայմաններում փոփոխությունները շատ լրատվամիջոցների իրենց սովորական աշխատանքի տրամաբանությունից դուրս են դրել եւ որոշակի ժամանակ է հարկավոր, որ մենք բոլորս այդ իրավիճակին ադապտացվենք։ Մի բանում կարող եք համոզված լինել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրենից կախված ամեն ինչ անելու է խոսքի ազատությունը, մամուլի ազատությունը պաշտպանելու համար եւ զարգացնելու համար, եւ իհարկե մենք ակնկալում ենք, որ այս հարցում կկարողանանք իսկապես արդյունավետ համագործակցություն ունենալ լրատվամիջոցների հետ։ Եվ մեր միջազգային անդրադարձը՝ բյուջեի հաստատման շուրջ ԱՄՆ նախագահի եւ օրենսդիրների միջև առաջացած տարաձայնությունների պատճառով ճգնաժամ է առաջացել։ ԱՄՆ 15 նախարարություններից 9-ը մասամբ դադարեցրել են իրենց աշխատանքը, ինչի արդյունքում ավելի քան 800 000 աշխատակիցներ պարապմունքի են մատնված։ Ամերիկյան կառավարությունը չի վերականգնի բնականոն գործունեությունն այնքան ժամանակ, մինչև դեմոկրատ կոնգրեսականները չհաստատեն Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման ֆինանսավորումը։ Այս մասին հայտարարել է նախագահ Դոնալդ Թրամփով, համոզված է, որ հարևան երկրի հետ սահմանին պատի կառուցումը կօգնի ապօրին իմիգրացիայի դեմ պայքարին։ I can't tell you when the government's going to be open. I can tell you it's not going to be open until we have a Ես չեմ կարող ասել, թե երբ կբացվի կառավարությունը։ Ես կարող եմ ասել, որ այն չի բացվի այնքան ժամանակ, մինչև մենք չունենանք պատ, արգելապատներ, ինչպես որ նրանք այն անվանեն, հայտարել է նախագահ Թրամփը։ And if you don't have that, then we're just not opening. Thank you very much everybody. Thank you. Բյուջետային ճգնաժամի պատճառով անցյալ շաբաթվանից ամերիկյան 15 նախարարություններից 9-ը, այդ թվում պետքարտուղարությունը, ներքին անվտանգության, գյուղատնտեսության, արդարադատության նախարարությունները մասնակի դադարեցրել են իրենց աշխատանքը։ Ավելի քան 800 000 դաշնային ծառայող հարկադիր պարապմունքի է մատնված, նրանց մեծ մասն աշխատում է առանց աշխատավարձի։ Նման իրավիճակ նահանգներում բազմից է ստեղծվել, մասնավորապես երբ հանրապետականներն ու դեմոկրատները չեն կարողացել համատեղ հաստատել բյուջեն որ հարցերի շուրջ սկզբունքային տարաձայնությունների պատճառով այդ ճգնաժամի համար նահանգներում հատուկ տերմին են գործածում կառավարության անջատում։ Ամերիկյան կառավարության ֆինանսական գլխավոր փաստաթղթի շուրջ նախագահի եւ օրենսդիրների միջև վեճը կտեղափոխվի այսօր նախատեսված սենատի նիստ։ Այդ օրինագիծը երբեք չի անցնի սենատում, ոչ այսօր, ոչ հաջորդ շաբաթ, ոչ էլ հաջորդ տարի, հայտարել է դեմոկրատ սենատորների առաջնորդ Չակ Շումերը հավելելով. «Պարոն նախագահ, եթե ցանկանում եք բացել կառավարությունը, ուրեմն պետք է մոռանաք պատի մասին»։ It will never pass the Senate. Not today, not next week, not next year. So Mr. President, President Trump, if you want to open the government, you must abandon the wall. Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 11-ին, ինչ այդ ժամը։